Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Տիգրան Ավինյան, կառաջարկեմ գրանցենք մեկ հանձնարարական պարոն Գրիգորյանին, պարոն Շավարշ Գրիգորյանին. Մենք ունենք հայեցակարգ մունիցիպալ ոստիկանության ստեղծման, շարունակություն, պարեկային, ծառայության, ռեֆորմների և մեր միջազգային գործընկերների հետ էլ քննարկումներ ունենք և կխնդրեմ, պարոն Գրիգորյան, դուք ստանձնեք պատասխանատվությունը այս ընթացքում, այդ ռեֆորմի իրականացման և երկու ամսվա ընթացքում արդեն արդյունքների մասին, պետք է սկսել քաղաքապետարանի ներսից, հետագայում արդեն ձեզ կօգնեն և պարոն Արեյանը և մեր մյուս գործընկերները նաև նախարարությունների հետ աշխատանքում, որովհետև օրենսդրական փաթեթի փոփոխության կարիք է լինելու, և նաև պարոն Գրիգորյանը Սուրեն ձեզ կհուշի միջազգային որ գործընկերների հետ այս պայդրությամբ ինչ քննարկումներ ունենք։ Սա արձանագրենք և համապատասխան երևի մեկ-երկու ամսից վերադառնանք հարցին։